Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան տապանն է, տաղավարում հյուրընկալել եմ քաղաքական գործիչ Վլադիմիր Պողոսյանին։ Մեր հետևորդներին հիշեցնեմ, որ Նոյան տապանի ուղիղ եթերները կարող եք դիտել Նոյան տապանի Պատրիոնում, QR կոդը ձեր էկրաններին է։ Բարև ձեզ, պարոն Պողոսյան, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Պարոն Պողոսյան, փորձենք անդրադառնալ երկու սպանության և լսել ձեր տեսակետը։ Արմավիրի մարզ, Մերձավան բնակավայր, սպանվեց ընդդիմադիր, այս ընդդիմադիր ես էլ եմ ստիպված նորից նշում, կարող եմ ասել համայնքապետ, բայց քանի որ մամուլում մատնանշվում է հենց ընդդիմադիր, երևի թե սա նշանակություն ունի ինչ որտեղ, Վոլոդիա Գրիգորյանի սպանությանը անդրադառնանք Սանկտ-Պետերբուրգում մահացած գտան Արցախի նախկին պաշտոնյա Բորիս Ավագյանին։ Մեկը Ռուսաստանում, մյուսը Հայաստանում։ Ինչի մասին են խոսում այս սպանությունները, ընդ որում ընդդիմադիրները անմիջապես սկսեցին հայտարարություններ տարածել, որ ընդհանրապես այս սպանությունները, որ կատարվում են, դա Նիկոլ Փաշինյանի և նրա քաղաքական ուժի խղճի վրա են։ Եվ եթե մինչև հիմա մարդկանց ինչ որտեղ փորձում էին վախեցնել, գույքը ձեռքներից վերցնելով կամ ինչ որ կալանավորումներով, հիմա արդեն գնում են ուղիղ սպանությունների։ Ինչի մասին է սա խոսում և արդյոք պետք է Նիկոլ Փաշինյանի ուսերին դնել այս բեռը, այս ամբողջ ծանրությունը, ընդ որում վարչապետը շատ կոշտ առաջադրանքով և հայտարարությամբ հանդես եկավ, բացահայտել մանրամասները և պատասխանատվության ենթարկել մեղավորներին։ Ну, նախ և առաջ ճիշտ չի լինի, որ մենակ միայն Վոլոդիա Գրիգորյանի մասը մենք ասենք, որովհետև այնտեղ մի հատ էլ վիրավոր ունենք, մի հատ էլ ոստիկանն ա զոհվել, մենք ցավակցում ենք բոլոր դեպքերում իրանց ընտանիքներին ու մեր ոստիկանների ընտանիքներին էլ ենք ցավակցում։ Ոնց ասեմ, ոնց որ 90 թվականները եկավ Հայաստան մտավ էլի նորից։ Ես լսել եմ, հա, որ հիմա մեղադրում են, որ իբրև Նիկոլ Փաշինյանի մատը խառն ա, պարզ էլ գրում են, նայեք, ես մի հատ օրինակ բերեմ, ստեղ կա մի հատ հայտնի բլոգերը Միկա Բադալյան, ես ուզում եմ ուժային կառույցներ ուշադրություն դարձնեն։ Իրան Telegram կանալում, համայնքի ոչ թե միայն բլոգերն ա, համ էլ ռուսական համակարգի NGO բան, no government organization բանը, ոչ պետական կազմակերպության բան, Եվրազիայի բանն նախագահն ա ստեղ։ Իրան Telegram կանալում դնում ա, որ էդի բան, Նիկոլի գործն ա, Նիկոլ Փաշինյանի գործն ա, դրանք են կազմակերպել, իշխանությունն ա կազմակերպել, նայեք, էդի շատ վտանգավոր բաներ ա։ Այս էս հայտարարությունները շատ վտանգավոր ու շատ մեծ վտանգ ա բերում մեր Հայաստանի համար։ Ինչու համար։ Նախ և առաջ էդի շատ ծանր մեղադրանք, շատ ծանր։ Հիմա ես ասում, եթե Վլադիմիր Պողոսյանը հենց հիմա սենց հայտարարություն կանի, իմ հետևից միանգամից կգան։ Մնացածը, մնացածներ ինչ որ ասում են, չեն ասում, սենց անցնում գնում ա։ Լուրջ չեն վերաբերում, թե այդ մարդիկ այն մարդիկ չէ, որ այդ պահին պետք է թիրախավորվեն։ Չէ, ես չեմ հասկանում, չէ, նայեք, պետությունը ունի իրան գաղափարը ու իրան ճանապարհը և իրան օրենքը։ Կապ չունի այդ մարդ հիմա վտանգավոր է պետության համար, վտանգավոր չի պետության համար։ Եթե խոսք օրինակ կա ընդդիմադիր, բայց մաքուր ճանապարհով աշխատում, չէ։ Խոսք օրինակ ես երբեք ոչ ֆակտերով երբեք չեմ խոսում։ Եթե ես ինչ որ մեկի դեմ խոսում եմ, ես կարամ էդի ապացուցեմ։ Փաստեր ունեք։ Փաստերը ու դրանք ինչու չեն անդրադառնում ու չեն ասում Պողոսյան սուտ է ասում, որովհետև գիտեն, որ պատասխան եմ տալու ու ապացուցելու եմ էլի։ Բայց ես երբեք սենց ծանր մեղադրանքը չեմ առաջանում, որ մեղադրեմ խոսքի օրինակ, ինչքան ես Նիկոլ հետ համաձայն լինեմ, Նիկոլ Փաշինյանի հետ համաձայն չլինեմ, բոլոր դեպքերում դա իշխանությունն է։ Այսինքն տարաձայնությունները։ Տարաձայնություն էլ կա, խոսքի օրինակ վատ իշխանությունն է, լավ իշխանություն, կապ չունի էդի։ Խոսքի օրինակ ուզում եմ ես, որ դրանք մնան, չեմ ուզում, որ մնան, բայց կարգ ու կանոն կա։ Ես իրավունք չունեմ, ասենց, նու պատկերացրեք, խոսքի օրինակ ես աղագին լսարան ունեմ Հայաստանում էլ, դուրսում էլ։ Հիմա ես այս տիպի հայտարարություն անեմ, այդ նշանակում է ես իմ պետության թշնամի եմ։ Այդ չի նշանակում ես Նիկոլ Փաշինյանին սիրում եմ կամ չեմ սիրում։ Բայց եթե դուք մեղադրում եք, փաստեր ապացուցեք, որ Նիկոլ Փաշինյանի մատը խառն է։ Եթե դուք այս տիպի բաներ եք ասում, կամ պատվերն է, պատվեր է կատարում, կամ Հայաստանը քայքայում եք, սենց որ իրավիճակը ավելի բարդ դառնա ու այդ բանով օգտվեն ու գնան առաջ։ Դրա համար ես ասում եմ, այդ Միկա Բադալյան կոչվածը, որ հաստատում է, հա, մենք գիտենք Ռուսաստանի համար, Լավրովը էլի ասում մենք գիտենք ձեր գործերի արած մասին, եւ պարոն Փաշինյան, ումից ես վախում, Լավրովից ես վախում։ Դե ասա վախում եմ։ Դու եթե մեկին բռնում ես, մեկ նայ, Սամվել Կարապետյանը մի բառով, մի բառի պատճառով Փակի տակ է։ Ասես մեր ձևով, մեր ձևը ինչ ասում, պահպահակը վերցրեց, ասում է գնում է մեր ձև, էդի մեր ձևն է։ Պահպահակով կաղնելու եմ։ Կամ մի հատ ծաղիկ եմ վերցնելու, կաղնելու եմ, էդի մեր ձևն է։ Վերցնում եմ մի քանի ամսով փակում են։ Մարդ ստեղ կոնկրետ ասում է Նիկոլ Փաշինյանի սարկած գործն է, հանգիստ քայլում է։ Ոնց հասկանանք։ Խոսք օրինակ մենք չենք հասկանում։ Չի նշանակում միայն մի կապ, բոլոր, ով ոչ ապացուցված սենց հաճում է, այդ բաների ասում է, որ իշխանությունն է այս գործի մեջ կա, պիտի ձերբակալված լինեն, տանեն ու ասեն սուտ մատուցումն է, ասում ես, ապետ պատասխան դուր։ Դա չի դառնում դիկտատուրա։ Այսինքն, հիմա նայեք, տիկին Մարինա։ Մենք ժողովրդավար ենք։ Տիկին Մարինա, մի րոպե։ Կա բաներ խոսք ունեք, ես ասում եմ, ձեր ակնոցներ իմ դուր չի գալ։ Էդի հա դեմոկրատիա, ուզում եմ ասում եմ դուր չի գալու։ Հիմա պատկերացրեք, ես ասում եմ, ինչ որ պարակյարում կատարվել է, ես ասում հաստատ ես տվյալներ ունեմ, որ դուք ձեր մատը խառնան։ Ու չեք գնալու դատարան, դատ չեք տալու ինձ։ Դե բնականաբար արդեն պետք է լինի հակադարձումը։ Մանավանդ նայեք, Հայաստանում հիմա սենց է, նայեք, ինտերնետի մեջքի հետևից մարդիկ նստած են, բերանից ինչ որ դուրս է գալի ասում են, էս շեշտ բաներ խոսում են, ուլիկը մարդիկ կան, որ արդեն պիտի ոչ թե շալվար հագեն, այ կանայք համար համազգեստ պիտի հագեն, շորերը ու գնան կանեն, մտնում են, էշ բաներ խոսում են, մտնում են, չգիտեմ, մարդկանց մասին, սեփական բաների մասին են մտնում, Նիկոլ Փաշինյանը կինը տենց է, այս մեկը կինը տենց է, ոնց ասեմ, անմակարդակ, ոնց անորակ, պրոստը բիոլոգիկ մասսա է։ Ու այս տիպի մարդիկ շատ-շատ են Հայաստանում դարել։ Այս ժամանակ էլ կգա, մենք կմաքրվենք իրանց։ Ազատենք Հայաստանից այդ չումոյից, այդ բան չումայից, այսինքն։ Ուրեմն, դա շատ վտանգավոր քայլ է։ Մենք չգիտենք նախ եւ առաջ ով է պատվերել, բայց այն նկարը, եթե դուք արդեն տեսել եք ոնց են սպանում, պրոֆեսիոնալ, ոչ թե պրոֆեսիոնալ, ու դա ոչ թե կիլերն է, քայլերից իրան ոնց է քայլում, ոնց է շարժում, դա սովորական կիլեր չի, այդ մարդ, որ ծառայել է բանակում, ես չեմ կարող ասեմ որ երկրում, բայց իրան շարժումից ես տենում եմ ինքի եւ չի վրիպում։ Եվ չի վրիպում։ Նայեք, 18 գնդակ եւ վերջում այդ հրացանի կոթով, շատ ներողություն, պարոն Պողոսյան, ինձ մոտ այն տպավորությունն էր, որ թուրքի ձեռագիր է սա։ Նայեք, մարդու քայլելուց ես կարամ հասկանամ նու մոտավորապես մարդ որտեղ է, իրան որտեղ են պատրաստել, որտեղ։ Իրան քայլերից ոնց է քայլում, նո հաստատ ինքի անցավ հակադիվերսիոնական հետախուզության խմբի մասնագետ է, այսպես ասած ԴРԳ-ի մասնագետն է, քայլերուց իրան համազգեստը որ շորերը տենում ենք ոնց է քայլում, ձեռնոցները, հա։ Ձեռնոցները դե այսքան էլ հետաքրքիր չի։ Կարաս բիշների համար ձեռնոցներ էլ վերցնես։ Այստեղ ամենակարևորը ինքը ոնց է շարժում, իր մեջքը ոնց է պահում, ոտերի ոնց է քայլում։ Էդի մասնագետ է, որ ոչ то կիլերն է, կիլեր սենց չի շարժում, սենց պատրաստություն չունի։ Էդի մարդ, որ անցավ սենց հատուկ պատրաստություն դիվերսանտների, հա, հետախուզության խմբերի մասնագետ, այսպես ասեմ, ԴРԳ-ի մասնագետն է։ Ու բացառված չէ, որ դրսից էլ կարան սարքեն, որ Հայաստանում, այսպես ասենք, այդ турբուլենտնստի միանգամից սկսի, որ իրավիճակը ավելի բարդ դառնա։ Այդ գիպոթեզա եմ ասում սենց։ Կարող ներսի բաները մեկին Այսինքն քաոս սարքելու նպատակով են արել այս ամենը։ Այստեղ մի քանի բան կա։ Մենք չենք կարանք միանշանակ ասենք, որ քաոսի հետ կապված ուզում եմ միջև վերջ քայքայեն Հայաստանը, որ սենց այդ մտնեն տուրբուլենտնեստի մեջ, ասում եմ մի քանի հատ բան կա, այսինքն կարող է իրար մեջ հիշում եք մարտին անձնական, այսինքն մարտին հիշում եք, չէ, ինչ ա եղել, դեպքեր ա ունեցել փետրվարին, այո, նույն համայնքում նախկին իր նախբերի նստած այնտեղ էլ կրակոց, մրակոց ա եղել, սպանություն ա եղել, կարող է վենդետտա է, կարող է, կարող է եւ չէ, օգտագործել են իբրև վենդետտան ու այդ բանը սարքել են։ Կարող է արել են դրա համար, որ մեծ մասը սկսեն ասել, որ դա իշխանությունն է։ Բայց բոլոր դեպքերում ես բոլորի կոչ եմ անում, որ եկեք ոչ մի բան չվերլուծենք, հələ որ ոչ մի բան չհայտարարենք, նայենք ալցեն ազգային անվտանգության ծառայությունը եւ մեր ոստիկաններ, քրեական վարչության պետը ինչ ասելու, դրանք օպերատիվ հիմա աշխատանք են գնում, օպերատիվ գործ է գնում հիմա, դրանք պիտի ասեն, կբռնեն, ուրեմն այն ժամանակ կասեն ոնց, ինչումն է, հետո հիմա որ մենք սկսենք մեկի մասին մտածել, երկրորդի, հիմա ասում են Ռոբիկը էլա կարող է սարկացել լինի Մոսկվան, Թուրքիան, Ադրբեջան, կարանք ասենք, որ Մարսից էլ են եկել, կառավարությունն է ստեղծել, ես կոչ եմ անում, եկեք սպասենք, էդի շատ բոլորի համար էդի շատ սենց շոկի, սա շոկի մեջ ենք։ Ես առաջարկում եմ ու կոչ եմ անում, եկեք սպասենք, ոչ մի բան չասենք, արդեն մեր ԶԼՄ-ները են սկսել են տելևիզորով բանով ասել, որ իբրև կարող է իշխանությունն է, էդի շատ նայ, այդ աչոկները չի տալիս, բայց հետո որ պարզի, որ Նիկոլ Փաշինյանը իրան իշխանությունը ստեղ կապ չունի ընդհանրապես, ինչ է անելու։ Ներողություն են խնդրելու։ Չէ, ինչ ներողություն, բայց դրանից հետո հենց սենց նես չեն հավատում իրանց, բայց որ հետո պարզ ալնելու, որ դրանք вообще կապ չունեն ընդհանրապես, դրանք իրանց ջնջվում են, հասկանում եք, միանգամից փոշի են սարքում այդ TV կանալից, այդ Միակ բանը, որ ըստ ձեզ բացահայտ է, սպանություն կատարողը պատրաստված մասնագետն է։ Միանշանակ, մի քանի անգամ կրակեց, չնայած քանի մետր է եղել, բայց մի անգամ սենց համել ես տենում եմ ինքը զենքը ոնց է բռնում, ոնց է քայլում, չէ, էդի սովորական կիլլեր չի։ Իսկ կողքին տեսել եք ինչ-որ մարդկանց պատկերներ, որ հետևում են, թե ինչպես է արվում սպանությունը, կա։ Այդտեղ կան մարդիկ, որոնք հետևում են, թե սպանությունը ինչպես է կատարվում։ Կա ինչ որ նկատել եք այդ վայրում, որտեղ սպանությունը արվել է։ Իրենցից բացի այլ մարդիկ նկատելի են տեսանյութում։ Կան, որ հեռվից հետևում են, որ այդ սպանությունը արվի։ Նայեք, ես չեմ տեսել, չեմ նկատել։ Ինչու եմ ասում, որտեվ կամ ես անուն ազգանուն չեմ տալիս, բայց մարդիկ կան, որ այնտեղ մեկնաբանություններում գրում են, որ չեք տեսնում, որ այնտեղ մարդիկ են կանգնած, կան մարդիկ, որոնք տեսնում են, եւ երկրորդ անգամ, երբ որ վերադարձավ նորից տեսնելու ողջ է մնացել, թե ոչ, հենց նրանց պատվերներ կատարում։ Իմ կարծիքով, չէ, պատվեր կատարողը երբեք կիլերե չի լինում։ Այդ հասկանում, այ այդ ինձ չի հետաքրքրում այդ ով ասել, բայց այդ մարդիկ շատ հեռու այդ գործերից էլի, դրանք չեն հասկանում ինչու մասին են խոսում։ Կիլերը երբեք չի գալիս, պատվեր տվողը կողքը գալիս ասում է մի հատ էլ գնա մի հատ նայ, միջև վերջ ես գործ արի, գնաց նայեց ասում է հա շեֆ ջան, հա, всё։ Պատե սենց բան չի լինում, լավ էլի, դա դաժե ամենավատ կինոներում սենց բան չի լինում։ Իմ կարծիքով, որ ինքը մոտեցավ, ինքը նկարվեց։ Նկարեց։ Այդտեղ է հաստատումը տանում է, որ տանում ոչ դրանք նայեք, եթե դա կիլլերն է, դրանք երբեք կարող է պատվեր տվողը իրան իրես էլ չի տեսել։ Կարող է մի քանի հատ միջնորդ կա։ Կարող է вообще, չգիտեմ, Մեքսիկայից է եկել, то есть հազար անգամներ են, ну, խոսքին, Գվատեմալից է եկել, Աֆրիկայից է եկել։ Մենք չգիտենք որ երկիր, կարող է Հայաստանից է, կարող է Ռուսաստանից, կարող է Աֆրիկայից, չգիտեմ, կարող է Լատին Ամերիկայից է եկել։ Սենց դեպքերում կիլլերը ու իրան պատվեր տվողը իրար երբեք չեն տենում ու չեն ու ծանոթ չեն։ Եթե այդ իսկական պատվերը, իսկական ոսեն բան, կլասիկ ձևով իրար չեն տենում, չեն ճանաչում։ Վերջում դա կարող է սենց բաներ ալնում, վերջում կիլլերին էլ են ոչնչացնում։ Ավելի вообще всё, այդ կապերի կորումը միջև վերջ։ Գնում են տաղում են ու կիլլերին էլ չեն բռնում։ Ինչու՞։ Եթե կիլլերին բռնում են, հաստատ միջնորդ էլ կերևա, միջնորդից ով է կախնած անուններ կտրվեն։ մինչև վերջ գնալու է։ Մեծ մասում եթե լուրջ պատվեր է, լուրջ պատվեր է, սենց մեծ դեպքերում կիլերին ոչնչացնում են, որ այս բանը չմնա, հետքը չմնա էլի։ Հա։ Դրա համար ես կոչ եմ անում բոլորին, ով հիմա ասում է, որ նորից ես ասում, ես չեմ պաշտպանում այս իշխանությունը, ես չեմ պաշտպանում, բայց դա շատ վտանգավոր քայլ է, եթե մենք փաստեր չունենալով ինչ որ մեկը իրան պատկերացումով, մեկնաբանությունով բան ասում է իշխանությունն է։ Դա շատ վտանգավոր հակապետական քայլ է։ Կոչ եմ անում ժողովրդին, այս տիպի ԶԼՄ-ները չնայեք, չլսեք, չկարդաք։ Ձեր մտքերը էլ սենց էլ չհայտարարեք, որ Նիկոլն է, Նիկոլ չի։ Նորից ասում, ես Նիկոլին չեմ պաշտպանում, բայց ես ասում եմ, փաստերը չունեք, ձեր բերան փակեք, սուսպուս ցեղը նստեք դեր։ Ժամանակը կգա, այ որ չեն կարան բացեն, այն ժամանակ մենք սկսենք վերլուծել։ Ինչու չեն բացել, բա ոնց է ստացվեց, մի հատ բան ասեմ։ Նայեք, իմանալով որ ֆևրալ, հա, ֆևրալ Փետրվարի, ամիսն, հա, ֆևրվարի ամիսն, մարտին էլ դեպքեր ա եղել, ինչ որ Փետրվարի կրակոց ա եղել, 5-ին։ ձերբակալել են, Այո։ սպանություն ա եղել, չէ՞։ Այո։ Այսինքն դրանք գիտեն, հայերի մոտ այս տիպի բաներ սենց ներս չեն անցնում։ Մեկը վինդետա լինելու է։ Եթե այդ վինդետա է, ես նորից ասում, եթե, հա, ուրեմն այս տարածաշրջանում, այս մարդու հետ կապված դուք պիտի ուշադիր լինեք։ Կանխարգել էին։ Այո, օպերատիվ աշխատանք պիտի տարվի, միշտ հետևեք, լսեք, նայեք, դեռ ինչ ա կատարում, 6000 հատ կամերա դրեք դեղ, նայեք, հետո վերջում ինչ որ մի բան կարող ա, դա չէ։ Ինչի է հետևանքը։ Ահագին մարդիկ զորացրվել են բանից, ԱԱՑ-ից, ահագին։ Ու օպերատիվ ռեժիմը թուլացավ Հայաստանում։ Օպերատիվ ռեժիմը Հայաստանում շատ թույլ է, շատ։ Մանավանդ վերլուծական կենտրոններ համա-ԱԱՑ-ում, նո, էդի ավելի շատ ոչ թե ԱԱՑ-ի գործն է, ինչքան ներքին գործերի նախարարության գործն է էդի։ Վերլուծական կենտրոնը գտնվում է ցածր մակարդակի, ինչու։ Դրանք պիտի հասկանան, վերլուծեն, որ դեպք ա եղել իրար մեջ մի 6-7 ամիս առաջ, դեպք ա եղել, կարող է Կրկնվի կրկնվի, նորից բան։ կամ Ուրեմն պիտի ուշադիր լինեն, դեղ իրանց բաժնի պետ կամ չգիտեմ դեղ ինչ տարածքային պետին պիտի ասեն, զգուշ եղեք, միշտ կոնտրոլի տակ պահեք այդ տարածքը ու այդ մարդկանց էլ, մարդկանց նկատմամբ ուշադիր եղեք։ Այստեղ օպերատիվ գծով խնդիրներ կա, վերլուծական բաներով, ամեն ինչը բաներ կա, որ սենց բաներ չկատարում, հասկանում ես, մեր ուժայիններ մի քիչ այն մակարդակում չեն, հասկանում եք։ Դրա համար ես ինչ ուզում եմ ասեմ, այս տիպի մարդիկ, որ Միկա Բադալյան բան, էս պրոռուսական, սկսել են հաչել, որ մեր իշխանությունն այդ բանի գործի մեջ, դա շատ շատ վտանգավոր քայլ է, շատ անընդունելի է որպես մեր պետության համար, ու այն մարդիկ, որ առանց ֆակտեր ասում են, որ իշխանությունը մատը խառն անտեղ, դա դեմոկրատիա հետ կապ չունի դա։ Դա ծանր մեղադրանք է։ Իշխանությունը պիտի հասկանա։ Եթե առանց փաստեր, թեկուզ իշխանությունը ինչ որ մեկի մասին առանց փաստեր ծանր մեղադրանք առաջանում, ուրեմն իշխանությունը էլ պիտի պատասխան տա, բայց իշխանության դեմ խոսացողը առանց փաստեր էլ պիտի պատասխան տա։ Վերջապես դեմոկրատիա հետ կապ չունի դա։ Դեմոկրատիա հետ խոսք օրինակ ես ասում եմ Նիկոլ Փաշինյան, այ դու ինչ որ թուրքերի հետ, ադրբեջանցիների հետ անում ես, իմ դուր չգալի, պիտի հրաժարական տաս։ Դա դեմոկրատիան է։ Բայց ես որ հիմա գնամ ասեմ Նիկոլ Փաշինյանը պատվեր տվող է, դա արդեն քրեական բան է։ Դու իրավունք չունես այս բաներ ասես։ Եթե, բայց խոսք եմ տա, եթե ես փաստեր կունենա, ես որ առաջին ես կգայի ձեր մոտ կասեի, Փաստերը կան։ Փաստեր կան, ասում եմ, վիդեո կա, ֆոտո կա, խոսը ձայնագրել են, ոնց ա եղել, բայց եթե չկա, ժողովուրդ ջան, ում եք լսում։ Ում եք, դե ես էլ եմ ասում եմ, Մարսից են եկել։ Այդ թեմա շատ բարդ է, շատ, ես գիտեմ, լիքը մարդիկ, լրագրողներ շոկի մեջ են։ Ազգը շոկի մեջ է, ինչ է կատարում Հայաստանում, բայց հույսով, որ այդ գործը կբացեն, բացահայտեն, կհասկանանք ով է կազմակերպել, ու ես բոլոր դեպքերում ասում եմ, որ օպերատիվ աշխատանքը պիտի ուժեղացնեն, որովհետև օպերատիվ ռեժիմը մեր մոտ շատ թույլ վիճակում։ Ընտրություններին քանի դեռ մոտենանք, նման դեպքերը անխուսափելի կլինեն, պետք է աչալուրջ լինել, թե Նայեք, Արարատ Միրզոյան մի քանի օր առաջ, նու, ասեց, որ Հայաստանում այլևս քաղաքական սպանություններ չկա, չէ՞։ Քաղաքական գործիչների հետ կապը չկա։ Ասեց, ստացավ։ Տենում եք, չէ՞, ոնց արվում։ Դրա համար Արարատ Միրզոյանը, կներեք, Ալեն Սիմոնյանն ասել, Ալեն Սիմոնյանն ասել, կներեք, Արարատ Միրզոյան։ Ուրեմն Ալեն Սիմոնյանն ասեց, այլևս Հայաստանում այս տիպի բան, դեպքեր չկա։ Ահա։ Երևում է, որ կա։ Ու ոչ մեկը չի կարող ասել, որ էլ չի լինելու։ Բայց կարող ենք ինչ որտեղ աշխատել օպերատիվ, կանխել, կանխարգելել։ Կա ակտիվ մոմենտներ օպերատիվ գործի մեջ, կան պասիվ։ Խոսքի օրինակ, ինչ որ պարզ երևում է, դու պիտի ուժեղացնես այդ ուղղությամբ, աշխատես։ Ընդ որում այս համայնքի հետ կապված սա բացարձակ ակնհայտ էր։ Եթե, այո, դա պարզ երևացող բան ա եղել, Այնտեղ պետք է լինեին ոստիկանության աշխատակիցներ, հա, երևի թե։ Հա, այդ նշանակում է դրանք չունեն վերլուծական կենտրոններ օպերատիվ գծով, որ կարան ասեն նախարարին, կառավարության պետին, որ գիտեք, մենք կարծում ենք, որ շուտ տա ուշ լինելու է։ Ինչ որ բան այդ մարդկանց նկատմամբ լինելու է։ Առաջարկում ենք էս, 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 էս այդ քայլեր։ Քանի որ այս բանը չի արվել ու հանգիստ այդ կիլեր իրան գործը արեց, այդ նշանակում է այդ տիպի փաստաթուղթը չի եղել։ Ցավոք սրտի, այդ նորից ասում եմ, այդ նշանակում է օպերատիվ գծով վերլուծական կենտրոնները շատ թույլ են։ Կամ իրանց չեն լսում, չգիտեմ, միգուցե գրել են, բայց փաստը մնում է փաստ։ Կարողացել են, մտածել են, պլանավորվել են, գնացել են, սպանել են։ Եվ ստացվեց իրենց։ Ստացվեց, հա։ Հիմա անդրադառնանք Բորիս Ավագյանի այս սպանության գործին։ Ինչ կասեք, ամեն դեպքում Արցախի հետ է կապված նախկին պաշտոնյա զինվորական ծառայության մեջ, անգիտակից գտել են Սանկտ Պետերբուրգում։ Մեղադրվում է մաքսային վճարումներից խուսափելու մեջ։ Նայեք, այնտեղ, ինչքան ես հիշում եմ, 4 գնում է 4 միլիարդից ավել գումարի մասն է խոսքը։ Էդի մոտավորապես մի միլիարդ անում է էդի մոտ 10 միլիոն դոլար, մոտավորապես 50-ից մինչև 50, մինչև մեծ թվեր։ Նու, դա Ռուսաստանի համար այդ 50 միլիոն, էդի շատ լուրջ փող է։ Բայց նայեք, 4.5 միլիարդ, ոնց որ գրած է, մի օրվա մեջ չի հավաքվում։ Չկա սենց բան Ռուսաստանում։ Ռուսաստանում եթե մի հատ ֆիրման, ոսկի օրինակ, այսօր դու պիտի 20% քու նալոգների մուծես կամ պոշլինան բան պիտի մուծես, չես մուծել, երկու շաբթի չես մուծել, վաղը չէ մյուս օր գալիս ես, քու հաշիվները սաղ ձերբակալել են, փակ են, էլեկտրոնային բանով, սառեցնում են։ Նալոգովի բան փակվում է, սառեցնում է, ինչքան փող կա եղած չեղածը վերցնում են, եթե սխալ են արել կամ ինչ որ թյուրիմացություն ա եղել, գալիս ես, ապացուցում ես, փաստաթղթերով բացում են, բայց եթե չէ, չէ, վերցնում են։ Ռուսաստանում հնարավոր չէ, որ դու նալոգները չի մուծես, խոսքի օրինակ, Հայաստանում էլ դա հիմա ավտոյի պարտք ունես, ուրեմն չես մուծում, գալիս բանկային քարտը փակում են, չէ, միանգամից։ Ռուսաստանում ավելի խիստ է այդ բանով։ 4 միլիարդը մի օրվա մեջ չի հավաքվում։ Էդի բացառված է, էդի տարիներ ա եղել կամ մի տարվա մեջ ա եղել, մի քանի ամսվա մեջ ա եղել, 4 միլիարդ նալոգ, էդի շատ մեծ բան է։ Այդ ուրեմն նշանակում է դուք ոչ թե 4 միլիարդի ապրանք եք բերել, նշանակում մոտավորապես 100 միլիարդի ապրանք եք բերել, դաժե ավել։ Ամիսներ ա պետք է, որ այսքան ապրանքը բերես։ Ուրեմն, սենց, եթե սենց վերցնենք, աստիճաններով բարձրանանք, սովորական տամոժնից մինչև նալոգի բանը գնում է, լիքը մարդիկ խառնած են, մինչև կառավարությունը այդ հաստատ գնում է։ Հետո որ ինչ որ բան չեն կիսվել վերևում, էդի հաստատ, այդ գործը բացել են, Ռուսաստանը ոնց են անում, նայեք, եթե մեծ գումարի մասին է գնում խոսակցությունը, միանգամից սենց չեն բռնում, սպասում են, սպասում են, մինչև այդ թիվը դառնա սենց, այ 4 միլիարդ, 5 միլիարդ, 10 միլիարդ, չէ՞։ Հետո գալիս են քրեական գործ են բացում, որ բան լինել, քեզանից վերցնեն, որ ազատվես։ Միանգամից չեն փակում, հետևում են, նայում են արդեն մեծ թիվ է, այդ մոմենտը գալիս են։ Իմ կարծիքով այնտեղ խառնված են եղել շատ մեծ մարդիկ, միջև ուժային կառույցներից, միջև կառավարությունը, որովհետև շատ լուրջ գումար է էդի։ Հետո ինչ որ բան չեն կիսվել, պատերազմը սկսել իրար մեջ, այդ մարդ էլ պետք չի եղել ոչ էլ պետք չի եղել, համ էլ վտանգավոր է կարող է, սա իր միջոցով է գնացել, կարող ստորագրություն բավականին շատ ինֆորմացիա են տիրապետել։ Կարող է մեկը որ ասում է մեկի մասին, կարող է փաստաթղթեր սեն դասավորված է եղել, որ սա ստորագրություններ իր մոտ է եղել։ Բայց եթե այդ ցպոչկեն կտրում ես, մնացածը սենց հանգիստ դուրս են գալ այդ գործից, դե գնա ապացուցով կարա ապացուցի։ Խոսք օրինակ, եթե դաժե դու այդ մարդու մեջքի հետևից կաղնած ես եղել, այդ մարդ չի կարա ցուցմունք տա, որ դու ես եղել, չէ՞։ Հա։ Դա շատ վտանգավոր բան է, նշանակում է, որ դա շատ ոչ թե կոռուպցիական կամ ինչ-որ, բայց դա մաֆիայի գործն է եղել։ Մանավանդ, ասեմ սենց, Ղարաբաղի իշխանավորներ միշտ Մոսկվայում բիզնես են ունեցել։ Ինքն էլ է ունեցել բիզնես։ Դե դա հաստատ Արայիկի մարդն է։ Ուրեմն, ինչքան մի գիտեք, Արայիկ խորհրդականների մեջ է, ինչ որքանով գիտեմ։ Հյուսիսային Կավկազում էլ է ունեցել, դաշտեր է ունեցել, դրանք բիզնեսեր են ունեցել, 90 թվականներին դաժե մարդ է եղել, հատուկ իրան անուն ազգանուն չեմ ուզում տամ, որ իրան ուղարկել են դե հայ բիզնեսմեններին վերցնեն, սկսել են թալանել, բան իբրև հայ Ղարաբաղի համար փող են հավաքում։ Սենց բաներ էլ է եղել 90 թվականներում, առաջի պատերազմի ժամանակ։ Ու ասեմ սենց, խոսքը օրինակ մի հատ էլ պատգամավոր կա, Ղարաբաղից փախավ, հիմա մեծ սուպերմարկետ արել Միացյալ Նահանգներում։ Հետաքրքիր է, չէ՞, այդ փողը ոնց նախ եւ առաջ այդ սուպերմարկետը, որ ինքը պիտի առնի, այդ փողը դուրս է գալի հայկական բանկերի միջոցով։ Այդ այսքան փողը ինչ մեծ թիվ է։ Ամերիկայում դու կներեք զուգարան էլ չես կարող առնես, եթե փող չունես, բայց սուպերմարկետի մասին կամ փայադեր լինես, կամ մեծ սուպերմարկետ սարքես, հետի մեծ գումարներ է պետք։ Մի հատ հարց առաջանում։ Այսքան փող է դուրս եկել Հայաստանից Ռոբիկի ժամանակ, Սերժիկի ժամանակ, հիմա էլ է դուրս գալու։ Այդ բանկի միջոցով է սա, չէ՞ գնում։ Ուրեմն մի հատ կոնտրակտը պիտի ներկայացնես, պայմանագիրը։ Պայմանագիրի մեջ նշած ինչ որ ապրանք ես անում կամ ինչ որ մի հատ գործ ես անում, չէ՞։ Ու պարզ է բան չի արում, եթե փող ես անում։ Ուրեմն մի բան պիտի ցույց տաս։ Ինչ պիտի ցույց տաս, մի հատ fake փաստաթղթեր ու բանկ իբրև իրան էշի տեղ է դնում, ընդունում է ու Այսինքն նկատի ունեք, որ այս մարդու սպանությունը ավելի մեծ խաղի հետ է կապված։ Այո, կարող է մենակ իրան փողը չի դեղ ֆռել, ֆռացել կարող է նախկին իշխանավորներին Ղարաբաղից էլ, որովհետև ինչքան ես հիշում եմ, ինքը Արայիկի թիմից է եղել, Արայիկ Հարությունյանի թիմից է եղել։ Չեմ ուզում ասեմ, բոլոր դեպքերում մեր հայը, եթե Հայաստանը չթալանել, ուրիշ երկիր է թալան, то թալանեն։ Եթե ես դեմ չեմ։ Մենակ Հայաստան չգան թալանեն։ Ռուսաստան, Միացյալ Նահանգներ, գնացեք ինչքան փող կա, վերցրեք, բերեք Հայաստան։ Պրոբլեմ չի, ինչ միջոցով ինձ չի հետաքրքրում։ Հայաստանը հարուստանա։ Բայց հետաքրքիր է այն, որ ասում են, որ ինքնասպանությունով իրանք կյանքը ավարտեց, ու մենք ինչքան լսել ենք, դեռ դանակ են ճարել։ Այդ առաջինը, եթե ինքը մտնում է դեսպանության տարածք, այդ կոնսուլստվա ա եղել, չէ՞, դե։ Այո։ Հաստատ ստուգում են, դեռ ձև չկա, որ չստուգեն։ Եթե իրոք այս փաստերը դանակի հաստատվում է, որ դանակ են ճարել, այսինքն այդ նշանակում է, որ ոչ թե միայն Ռուսաստանի կողմից շահագրգռված մարդիկ են եղել, որ այդ մարդը ցուցմունք չտա ու դատարանը չհասնի։ Կարող է ինչ որ հայեր կամ նախկին Ղարաբաղի կլանը կամ ստեղից հիմա որ գտնվում են, կարող է կապ ունեն։ Ես չեմ հավատում, որ կարա սենց իրան սեփական փողով էսքան բիզնես դնի, դա հաստատ ինչ որ Ղարաբաղից փողերը գնացել է, որ բիզնես դնեն այնտեղ։ Այսինքն շատ մութ գործ է, բայց իմ կարծիքով տենց մեր հատուկ ծառայություններ կամ մեր ոստիկաններ, այն ներկայացուցիչներ, որ գտնվում են Ռուսաստանում, պիտի խառնվեն այդ գործի մեջ, հասկանան իրան առաջի փողը որտեղից է եկել, որ բանկի միջոցով Հայաստանից ինքը փոխհատկացել, ով է խառնված Հայաստանում, հաստատ ես քեզ ասում եմ, Ղարաբաղից եւ Հայաստանից խառնված են։ Այդ բացառված է, որ բիզնեսին են, չէ, խառնված, ոչ սպանությանը։ Եթե բիզնեսի մեջ էլ խառնված են, ու քրեական գործ են բացել, ուրեմն երկրորդ էլ բացառված չէ։ Ամեն դեպքում կհետևենք այս երկու դեպքերին, բավականին աղմկահարույց է եւ սա ընտրություններից առաջ է փաստորեն ինչ որ կատարվում է։ Պարոն Պողոսյան, քանի որ ավելի բարդ ա լինելու օրից օր։ Խոսեցիք այստեղ բանկերի հետ կապված, ես ուզում եմ մեր տեղական դեպքերի մասին նաև անդրադառնալ։ Մի քանի օր առաջ, մեկ շաբաթ առաջ Աբովյանում երկու եղբայրների, երևի կիմանաք այդ ինքնասպանության, այսպես ասած, դրվագը, եւ հետո բանից պարզվեց, որ 700 մարդու անունով նրանք փաստորեն ապառիկներ են ձևակերպել, վարկեր են վերցրել։ Սա ինչ է նշանակում։ Որտեղ կա գումար, այնտեղ կա քրեական տարր, այսպես է ստացվում, որտեղ կա խարդախություն, եւ սա ինչի մասին են խոսում, ովքեր են իրար հետ համատեղ աշխատում։ Նայեք, եթե դուք գալիս եք, երկու հոգի գալիս են 700 հոգի մարդու համար վարկ են վերցնում բանկից, նախ եւ առաջ, եթե դուք մեծ գումար եք վերցնում, 700 հոգի մարդ, դա մեծ գումար արդեն, մինիմում էլի։ Դա շատ լուրջ գումար է։ Որը միլիոնների մասին է խոսքը։ Ուրեմն նայեք, եթե դուք հիմա կգնաք, կասեք, որ ես ուզում եմ 10 միլիոն դրամ վերցնեմ, ձեզ հարց կտան, բայց դուք ինչ կարաք զալոգ դնեք։ Դրա պետք է դրվի։ Ինչ եք դնելու։ Խոսք ունեք ավտոն, նայեք, ուրեմն տենց։ Եթե դուք վերցնում եք, խոսք ունենք 100 միլիոն դրամ, այդ զալոգը պիտի դնեք 130, 140 միլիոնի դուք, այսինքն ավել, ավել, մի 30-40% ավել եք դնում։ Այսինքն, եթե ձեր բնակարանը արժի 130 միլիոն դրամ, դու կարաք ստանաք 100 միլիոն դրամ։ Ինչու՞, որովհետև բանկ կարող է 100 միլիոնով էլ ծախի մինիմում, էդի կգնա, կգնա։ Եթե դուք բան եք դնում, որ բանկ ապահովի իրան ռիսկերը, առանց ռիսկեր սենց մեծ գումարները չեն տալիս։ Դա առաջինը։ Երկրորդը, երկրորդ անգամ որ գալիս ես, էլ ես վերցնում ուրիշ մարդու համար, բայց էլ քու անձնագիրով։ Բանկը բացում է, նայում է, ունես ախպեր, հələ չես փակել։ Երրորդ անգամ ես գալի, երրորդ անգամ ես գալի։ Ընդ որում թոշակառուներին էլ է տրվել այդ վարկը։ Այդ նշանակում է, որ բանկի հետ, այն մարդկանց հետ, ով որոշում է կայացնում, որ տան չտան, դրանք կապի մեջ են։ Այդ առաջինը։ Երկրորդը, առանց բանկի ներքին անվտանգության համակարգին դու չես կարող այսքան գործ անես։ Դրանք էլ են հետևում, ում ես տալի, ոնց ես տալի, ինչ փաստաթղթերի դեմ ես տալի, իրանց ինչ պատմություն ունեն բանկի, վարկային պատմություն, պատմություն ինչ ունեն։ Ուրեմն այդ սրանք սա ուսումնասիրեք։ Այդ առաջինը։ Երկրորդը, նու չեմ կարող ասեմ, որ ստեղ ուժայիններ խառնեն, էդի բանկային բանն է, էդի բանկի։ Սա մենք մի փոքրիկ դրվագ ենք ասում, նորակառույցների հետ կապված վարկերը, նորից բանկերը։ Սա ամեն ինչ ինչի մասին է խոսում։ Ամեն ինչ, այդ ամեն ինչ խոսում է դրա մասին, որ ես նորից ասում եմ, Հայաստանում օպերատիվ գործողությունները շատ թույլ է, շատ։ Ես ինչու համար ասում եմ, որ նայեք, ուժայիններ չնեղանան, բայց այն մակարդակը չի, ինչ որ ես պատկերացնում եմ ու գիտեմ ինչ մակարդակի մենք արանք հասնենք։ Բայց այսօր սենց ասեմ, ու գիտեք, մինակ ղեկավարը չի ստեղ է, որ խոսք օրինակ ԱԱՑ-ի տնօրեն կամ ՄՎԴ-ի նախարար, մինակ դրանք չեն։ Ասեմ սենց, երկար տարիներ մեր հատուկ ծառայություններ շատ ուշադիր ու շատ լուրջ աշխատել են ընդդիմության դեմ։ Փոխանակ աշխատեն դեսպանների դեմ, խոսք օրինակ, լիքը դեսպանություն ունենք ստեղ, չէ՞։ Այն խոսք օրինակ պետություններ ստեղ կան, այ Բելարուսիայի նման։ Հաստատ որ թուրքերի հետ համագործակցում ադրբեջանցիների հետ։ Հիշում եք, Լուկաշենկոն ասում է, մենք քննարկել ենք, պատերազմը կարելի է հաղթել, չի կարելի, չէ։ Հետի Հաստատ իրանց հատուկ ծառայություններն, որ գտնվում են մեր տարածքում, այ իրանց դեսպանությունում, հաստատ ինֆորմացիա փոխանցում են։ Ով ասել, որ խոսքի օրինակ, նու ինչ որ էլ իրանց բարեկամ, նու ՕԴԿԲ-ի գտնվող պետություններ կամ ՍՆԳ-ի մեջ գտնվող պետություններ ադրբեջանցիների համար չեն աշխատել մեր տարածքում։ Այ իրանց դեմ աշխատեք, նայեք ՊՆ-ում ինչ է կատարվում, բայց ընկել են մեր հետևից, սենց ասեմ, գլոբալ մասշտաբով, ոչ թե մենակ ինձ էլի։ Ու բայց լրիվ օպերատիվ աշխատանքը գնաց իրանց ճանապարհով, դրանք ուրիշ ճանապարհով, շատ, նայեք, սենց ասեմ, հիմա մեծ կենտրոնում գնում է շատ տներ են սարքում, չէ՞, շինարարություններ են գնում է ահագին տեմպերով, չէ՞, Հայաստանում։ Մի հատ փոքր տարածք են վերցնում, այս խոսքի օրինակ շենք է կառնած, իրան կողքը կպած 50 մետր այս կողմը միանգամից էլ շենք են վերցնում։ Կենտրոնում։ Այդ մեր գլխավոր արխիտեկտորը ուր է նայում։ Ինքը ինչ պիտի ասի։ Խոսքի օրինակ քաղաքապետին, չէ՞, կամ վարչապետին պիտի ասի, այ ցավոտ անում։ Այդ ինչ եք անում։ Այսքան մի հատ փոքր Երևանն է, նե, կենտրոնը, այսքանն է։ Իրան կողքը տները սարքում եք։ Իմ համար էդի կոռուպցիական Կոռուպցիա կա։ Այո, այո, իմ, այո, ես հենց եմ վերլուծում, որովհետև, ոնց ասեմ, այս արխիտեկտուրնի անսամբլը չունենք մենք։ Հասկանում եք։ Այդ տեսքը չկա, սենց իրա կողքը կպած, մարդիկ գալիս առնում են կենտրոնում, կենտրոնում եմ արել։ Բայց հա, լավ եք անում, կենտրոնում եք անում։ Բայց որ կենտրոնը ոչնչացնում եք, մի հատ այդ գյուղավարի քաղաք եք սարքում, դա ոչ մեկի չի հետաքրքրում։ Լիքը կոռուպցիականներ, կոռուպցիայի նշաններ կա Հայաստանում, նշաններ։ Քանի որ կենտրոնում այդ թանկանոց հաճույք կա, կենտրոնում հողը վերցնես, տուն սարքես, բայց քանի որ իրար կողքն են սարքում, այդ գլխավոր արխիտեկտորը էլ չի ասում, այդ ինչ եք անում, սենց չի կարելի։ Այդ նշանակում է, արդեն նշաններ է, որ հատուկ ծառայություններ սկսեն զբաղվել։ Բայց եթե չեն զբաղվում, կամ բանի մեջ են, կամ անմասնագետ են, թող որոշեն, իրանց համար որ կարծիքը մեր ավելի սենց ձեռնատու է, անմասնագետ են, կամ խառնված են այդ գործերի մեջ։ Իմ կարծիքով ավելի իրանց համար, երկրորդ ավելի ձեռնատու իրանց համար, եթե ձեռնատու է, աշխատեք։ Դրա համար ես ասում, օպերատիվ աշխատողների շատ, շատ մեծ քանակով գալիս են երիտասարդներ։ Այդ պրոֆեսիոնալիզմը իջնում է, այդ որակը իջնում է։ Կոռուպցիան շատ լուրջ տենում է այդ բանը, որ որակը իջնում է, օպերատիվ աշխատանքը այն մակարդակում չի։ Հիներ գնացել են արդեն, որ մեծ մասը, սենց ասեմ, մեծ մասը զորացրվել են համ ոստիկանությունից, համ ԱԱՑ-ից, որովհետև համաձայն չեն, ինչ որ կատարվում է Հայաստանում։ Սպան մնում է սպա, միշտ։ Իսկ համաձայն են, որ ծառայությունը 1.5 տարի լինի։ Կան։ Նայեք, բանակում ոչ Հա, մենք խոսել ենք այդ մասին։ Բանակում ոչ մեկը համաձայն չի։ Ոչ մեկը համաձայն չի։ Բանակում, նայեք, ես հենց ասում, տեղեր կան, որ կորպուսից էլ են զանգել, գլխավոր շտաբից էլ են զանգել։ Ասում են, «Էդ ինչ են կատարվում, բան, կարագ բարձրաձայնեք այս բանը»։ Մենք Այսինքն տեսակետները չի փոխվել։ Նորից մնում են նույն կարծիքին։ Նայեք, ես չգիտեմ դրանք նիստի ժամանակ ինչ են ասում գլխավոր շտաբ պետին ու նախարարին, բայց, նու, ես խոսք օրինակ ասում եմ, համաձայն չեք, կամ զորացրվեք, կամ դուս եկեք ասեք, որ բանակը քանդվում են։ Դե զորացրվում են ձեր ասելով։ Համարձակությունը չունեն այդ։ Մարդ կա, որ զորացրվում է, մարդ կա ասում է, նայ, ես ասում եմ, ով զորացրվեց, հիմա տաքսի է քշում։ Թոշակը շատ Դե հացի խնդիր ունեն մարդիկ։ Ես էլ եմ հասկանում, որ պրոբլեմ կա, բայց մարդ խոսք օրինակ ասում է, զորացրվեմ, գնամ տաքսի աշխատեմ, այսքան թոշակ եմ ստանում, նու մի քիչ էլ տաքսիով աշխատել, ոնց եմ ապրելու, ես էլ ասում եմ, հələ սպասեք, մի զորացրվեք, այդ ամեն ինչ փոխվելու է, շուտ տա ուշ, դիմացեք, բանակին պետք եք, մասնագետ եք, բայց դրանք իրանց շատ ծանր են զգում դեղ, որովհետև դրանք մասնագետ են ու տենում են ինչ է կատարում, մարդիկ չեն ուզում մասնակցեն այդ ամեն ինչին։ Ասում եք, ասում դե, ասում ենք, լսող էլ չկա։ Սենց բաներ է։ Նայեք, այդ որ 6 ամիսը որ ուզում են կրճատեն, էդի թաքուն ընդհանուր բանակի կրճատումներ է։ Էդի սենց նենց չէ որ կրճատում են։ Մենք այսքան դեմոգրաֆիա չունենք, նայեք։ Հիմա խոսք ունենք 2 տարի անցնում է, ամեն մի կես տարի զորակոչ են անում, չէ՞։ Ուրեմն, բայց քանի որ դեմոգրաֆիան շատ մեր մոտ թույլ վիճակում է, մենք չունենք այսքան, այդ 6 ամիսը բերելու է այն, որ քանակ ավելի փոքր ա լինելու բանակի համար, չես հասցնելու, որ այդ 17 տարեկան դառնա 18։ Այդ քանակը իջնում է։ Հայաստան, այդ մենք պիտի հասկանանք մաթեմատիկայի առումով, այդ քանակը իջնում է։ Դա շատ վտանգավոր բան է։ Դրա համար ես ասում եմ, լիքը խնդիրներ կա եւ ուժայիներում եւ բանակում։ Նախ եւ առաջ բարի փոխումները պիտի սկսվի բանակում։ Ոչ թե գնան ՆԱՏՕ, ՄԱՏՕ, սենց նենց։ Այնա ՆԱՏՕ-ի մենք էլ գիտենք, ՆԱՏՕ ոչ մի լուրջ պատերազմին չի կարողանում կանխել։ 45 թվից ոչ միտեղ էլ չի կարող։ Միշտ թույլ պետության դեմ է մասնակցում, չէ, պատերազմատանում։ Բայց հիմա մենք տենում ենք ռուսական եւ ուկրաինական պատերազմը, այնտեղ մենք հասկանում ենք, во-первых, լրիվ այն գաղափարներ ունեն, որ մերոնք խաբարել չեն, ինչ այնտեղ կատարում։ Սենց թեթև հետևում են, բայց այն չի։ Բայց հիմա բանակը ոչ թե որ ՆԱՏՕ-ն մեզ ասում է բան, կարճ ժամանակով հասնես քու նպատակի, մայրաքաղաքը վերցնում ես, գրավում ես այս պետությունը։ Հիմա չկա սենց որևէ մեկ պետություն, եթե ատոմային ռումբը չի օգտագործում, պատերազմը շատ կարճ, եթե սկսվում է պատերազմը, ոչ միտեղ չի տևելու։ Երկար ժամով է տևելու այդ պատերազմը, այսինքն մի տարի, կես տարի, 2 տարի, այսինքն ինչ։ Ինչ որ տեսնում ենք Պետությունը պիտի զապաս ունենա տնտեսության գծով, պամփուշտ արտադրես, սնարյադներ արտադրես, ռակետ արտադրես, ամեն ինչ պիտի արտադրես, տեխնիկան սարքես, ամեն ինչ։ Եթե չունես, հիմա Ուկրաինա եւ Ռուսաստանը ցույց է տալի։ Ստրատեգիայի առումով պատերազմը բանակը պիտի դիմանա երկար պատերազմին։ Կարճ պատերազմի մասին մոռացեք։ Այլևս կարճ պատերազմներ երբեք չի լինելու։ Եթե իհարկե կամ սենց ասեմ, ատոմային ռումբը չեն օգտագործելու, բայց կարճ պատերազմ այլևս չի լինելու։ Մանավանդ ՆԱՏՕ, դե պարզ է, ՆԱՏՕ-ն հարձակում է ամբողջ իր ներուժով Իրաքի իրա կամ Լիվիայի իրա կամ Աֆղանիստանի, դե պրոբլեմ չկա, սենց ասեմ։ Բայց մենք հələ չենք տեսել, որ ՆԱՏՕ մտնում է Ռուսաստանի դեմ։ Կարա թե չէ, հարցը։ Մենք հələ չենք տեսել, որ Միացյալ Նահանգներ կամ, չգիտեմ, Բրիտանիա հարձակվի Չինաստանի իրա, Հյուսիսային Կորեայի իրա։ Մենք չենք տեսել, ու հələ չգիտենք ինչ է ստացվելու իրանց մոտ։ Բայց մի բան պիտի նշեմ, նայեք, վերջում այս թեմայով, մեր բանակի հետ կապված։ Այն պետությունը, որ չի արտադրում ոչ մի բան, մենք ինչքան էլ զենք չառնենք Ֆրանսիայից, Հնդկաստանից, ինչ որ խոպի միջոցներ էլ չառնենք, տանկերը չառնենք, սամոլյոտները չառնենք, վերջում որ պատերազմ ա լինելու, էլի սահմանը փակելու են բոլոր, մեր մոտ փակ ա լինելու, ու դու ոչ մի տեղից չես կարա ոչ մի բան բերես։ Մնալու ես մինակ դու, քու զինվորներ, դատարկ պայիսներով։ Դրա համար այն պետությունը, որ ուզում է, որ միշտ ասում են, ուզում ես խաղաղություն, պատրաստի պատերազմին, պիտի ստեղծես գործարաններ, տարբեր կենտրոններ, որ ռեմոնտ են անում տանկերի։ Խոսք օրինակ հիմա նայեք, պատերազմ ա սկսում, տանկեր են խփել, սեղ մեր գործարան էլ չունենք, բաժնյան հանենք, նոր բաժնյան դնենք։ Ինչ պիտի անենք։ Այդ տանկը կամ ԲՏР կամ ԲՄՊ պիտի ուղարկենք Ռուսաստան։ Նայեք, մոտորապես հիմա որ երկու ԲՏР մտցնենք Իլ-76 մեջ, այդ մոտորապես 200,000 դոլար փող արժի։ Մենակ ինքնաթիռ գնալ, հələ գալու մասին չեմ ասում։ 400,000 դուք ծախսում եք գնալ գալ, մի քանի ամիս պետք է որ այդ տանկերը սարքեն, բայց երկու տանկի մասին չի գնում խոսակցությունը գնալու։ 100 տանկի մասին խոսք ունենք, 100 ԲՏР-ի, 100 ԲՏР-ի մասին խոսակցություն ա գնալ։ Ուր եք տանելու։ Դուք ստեղ ոչ գործարան եք, ոչ մի բան չեք դրել։ Սնարյադները պրծնել, խոսք ունենք նույն խոպ ենք առնում Հնդկաստանից։ Վաղը այդ ռակետը պրծավ, սահմանը փակ, ինչ եք անելու։ Դա նշանակում է, որ մենք պետք է ունենանք մեր ռազմա Դա նշանակում է մենք ոչ մի բանին պատրաստ չենք։ Մարդիկ իրանց տեղում նստած չեն։ Լիքը գեներալներ, տաղանդավոր գեներալներ կան, որ կարան ավելի լուրջ ու խոր գաղափարներ ունեն, կարող օգտակար լինեն անուն հայրենիքին, բայց անձնական բանով Նիկոլ Փաշինյանը անձնական մտություններով բան անում, մարդկանց ա բերում, որ բանակում ավտորիտետ էլ չունեն, հարգանք էլ մեծ մասը չունեն, մարդիկ ուզում են զորացրվեն, արդյունքներ մենք չենք տենում, իրանց բարի փոխումներ, պրոֆեսիոնալ բանակ, այսպես զրույցներ ա գնում Հայաստանում, ու մեծ մասը ոչ մասնագետներ են խոսում այդ թեմայով, դրա համար ասում եմ, մինչև որակը մնալու է նույնը գլխավոր շտաբում եւ ընդհանուր մեր պետության մեջ, ես ասում եմ, ոչ թե մենք մեր նպատակին չենք հասնելու, Հայաստանը որպես պետություն էլ չի լինելու, որովհետեւ վտանգները հիմա շատ մեծ են։ Մենք տենում ենք ամբողջ պետություններ աշխարհում, ամբողջ տարածաշրջանում, Իրան, Իսրայել, Միացյալ Նահանգներ, Թուրքիա։ Սաղ։ Գիտեք, որ Ադրբեջանը արդեն քանի հատ գործարան ա ստեղծել ու ստեղծում ա։ Թուրքիան ինչ տեմպերով բարի փոխումներ անում, իրանց զենքերի հետ կապված փոխում ա բանակում։ Բանակի քանակը ավելանում ա։ Կիպրոսը, Հունաստան, Էսպանիան, Իտալիան, Մենք պատրաստվում ենք խաղաղության։ Մենք գնում ենք խաղաղության։ Իրանց սիրելի Վենսը ասեց, այն պետությունը, որ չի մտածում պատերազմի մասին, ինքը երբեք խաղաղության մեջ չի ապրելու։ Մենք Վենսից, հələ Վենսը, կիսատ գրագետ մարդ ա, մենք դրա մասին ասում ենք ամբողջ մեր կյանքը, ինչքան ապրում ենք, էսքան ասում ենք, մերոնք էլ ասում ա, բան, բանակը կրճատում ենք, ինչ բանակ պիտի ունենանք, մարտական, տա ոչ մարտական, պրոֆեսիոնալ բանակ ենք ունենալու։ Այսինքն ես ասում եմ, Ժողովուրդ ջան, ուզում եք այդ ամեն ինչ որ պիտի փոխվի, պիտի փոխվի։ Եթե ուզում եք մնաք սենց, բայց վերջում, ես վերջում բան եմ ասում, վերջում, եթե այս բանը շարունակվի, մեզ ուտելու են, եթե միանշանակ։ Եկեք, հա, եկեք չմտածենք մեզ ուտելու մասին, մենք կարծում եմ, մենք այնպես կանենք, որ մենք այդ Այ սխալը դրա մեջ է։ Եթե չես մտածում, որ կեզ կարան գան, ուտեն, ոչ մի բանի պատրաստ չես լինելու։ Այ как раз մենք պիտի մտածենք, որ կարող է մեզ գան ուտեն, դրա մենք միշտ պիտի պատրաստ լինենք, որ չուտեն։ Շնորհակալություն եմ հայտնում, պարոն Պողոսյան, թեմաները շատ են, բայց մեր ժամանակը ցավոք արդեն ավարտվեց։ Եվ վերջին հարցը շատ կարճ։ Ամեն դեպքում Իրան-Իսրայել հակամարտություն դուք տեսնում եք։ Ընդ որում նորից եղավ հայտարարությունը, որ միջուկային զենքի ստեղծումը օրակարգում իհարկե չկա, բայց ուրանի հարստացման անհրաժեշտությունը դեռ Իրանում կա։ Նայեք, ես իմ մոտեցումը տենց է, քաղաքական մոտեցումը տենց է։ Իրանը իրավունք ունի ատոմային զենք ունենալ, ուզած չուզած։ Այս տիպի պետություններ ոնց էր Հայաստան, իրավունք ունի ունենալ ատոմային ռումբը, որովհետև որ մեր վրա հարձակվում են, ոչ մեկը օգնություն չի գալիս մեր, չէ, չի օգնում։ Այս պետությունները, որ միշտ գտնվում են վտանգի տակ, իրավունք ունեն ունենալ։ Ինքնապաշտպանության։ Այո, միայն։ Հիմա եթե Իսրայել ունի, ինչու Պարսկաստան չի պիտի ունենա, բայց Նետանյահուի համար այս պատերազմը պետք է։ Բայց երեկ տեսել եք Պարսկաստանը իրան TV-ով ինչ ցույց տվեց, այդ գաղտնի փաստաթղթեր ներսից, ու ասում է, այդ քու ժողովուրդն է ինձ տվել, որովհետև քու դեմ են, քու հետ համաձայն չեն։ Իսրայելում չեն ուզում, մեծ մասը ժողովուրդը չի ուզում Իրանի հետ մտնեն պատերազմի մեջ։ Այս պատերազմը ցույց տվեց, համարել սենց որ շարունակ երկու շաբաթ Թել Ավիվից բան էլ չի մնա։ Բայց Տրամպը էլ մեծ շանս ունի։ Մեծ շանս ունի, որ այս ոչ թե պատերազմը կաղնացնի։ Այստեղ երկու ճանապարհ կա։ Ես ամերիկացիներին ասել եմ նույնը, դեսպանատան աշխատողների հետ որ խոսացել ենք, եւ Ֆրանսիայի դեսպանի հետ որ խոսացել եմ։ Ես ասեմ, դուք շանս ունեք, Պարսկաստանից սանկցիա հանում եք, լրիվ բանկայի հաշիվները փակում եք, այդ գումարի, հիմա որ ձերբակալել են, բացում եք։ Տալիս եք գարանտիան, որ ոչ մեկը չի արձակվելու, լուրջ պայմանագիր եք ստորագրում, Իրան, Պարսկաստան էլ պատրաստ է, որ ասի, ես դուրս եմ գալու այդ ատոմային ծրագիրներից, դուրս եմ գալու, այս ճանապարհը բացվում, որ հետագայում մենք ասենք Իսրայելին եւ Պարսկաստանին, եկեք Մեկ սեղանի շուրջ եւ ես էլ ասում եմ, մենք պարսիկների հետ լավ կապերի մեջ ենք։ Մենք կարանք էլ որպես հայեր մեր դեր խաղանք։ Հա, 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 վերջում որոշում են կայացնում, չէ, գալիս են, նորից դուրս են գալի Պարսկաստանի դեմ։ Դրա համար Տրամպը ունի լավ շանս, Իսրայելը ունի լավ շանս, մենք էլ կարանք օգտակար լինենք որպես հայեր, մենք էլ խոսացել ենք պարսիկների հետ էլ, նույն ասեմ, Տրամպի թիմի անդամ էլ ենք խոսացել, բացատրում ենք, մինչև այսօր բացատրում ենք, որ եկեք Պարսկաստանի դեմ մի գնացեք։ Մենք որպես հայեր կարանք կամուրջ դառնանք։ Բայց Նետանյահուի համար պետք է պատերազմը Պարսկաստանի հետ ու այդ զենք զինամթերք որ ծախողների համար, լոբինգի այդ մեծ մաֆիայի համար էլ է պետք։ Փողերի լվացման։ Ոչ թե փող աշխատելու համար, ցեղ լվանալու պետք չի։ Իրանց պետք է այս պատերազմը, բայց քանի որ հիմա ամբողջ Լատին Ամերիկան, Ֆրանսիան դեմ են, որ այդ պատերազմը սկսի, իմ կարծիքով ոչ Տրամպը, ոչ Նետանյահու ռիսկը չի գնալու, բայց ռիսկերը շատ մեծ է։ Ու այս անգամ, եթե պատերազմը սկսվի, ամբողջ մեր տարածաշրջանը մտնելու է այդ խաղի մեջ, ամբողջ, եւ Հայաստան, եւ Ադրբեջան, եւ Թուրքիան, եւ արաբական երկրներ, եւ Ռուսաստան։ Ես այս անգամ դրանք գնալու են այդ քայլին, դնելու շատ լուրջ։ Շնորհակալություն եմ հայտնում, պարոն Պողոսյան, այս հաղորդման համար, հետևենք իրադարձություններին։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։